Nora. Մտեք ընդուրս Նորա խոստովանությամբ եւ օրնությամբ իր հարկս Նորա. Խոստովան եղերուկտյան եւ օրհնեցեք զանուն Նորա. Քաղցրեք եր հավիտյանի ողորմության Նորա. Ազգե միջև ազգե ճշմարտության Նորա. Հարքոր եւ օրդվո եւ օգուն սրբո. Այժմ եւ միջև հավիտյանս հավիտենից ամեն. Սուրբ եկեղեցի աճած ու կստեր զիսովավ փրկեցես մեզի մեղած եւ կեցուցես շնորի ողորմության յուրո ամենակատեր ասված մեր կեցո եւ ողորմյա իմեջ դաճարիս եւ առաջի աստված ընկալ եւ բայցարացի սուրբ նշանածս եւ սուրբ դեղբույս խոնարիալ երգուղի երգիր բականեմ սուրբ եւ սրաշալի եւ սաղտո սարություն քո սուրբ օրդեմ եւ փարավորեմ եւ ընդերկ նային զորսն մադուցարեմ զորնություն եւ սպարս Ընթոր եւ ընսրփոք ուիդաժմ եւ միշտ եւ ավիդիան սավիդենից ամեն մդից առաջի սեղան ու ասու զարաստված որ ուրախ առնես մանկությունին դատար այնձ աստված եւ իրավար այնձի դատաստանի հասկե որ ոչ է սուրբ իմ արթո մեղավորեն ենկավոր է պրգյազիս դու աստված զորիչն իմ ես ընդեր մորացար զիս ընդեր տրտում գնամ ես ինեղել թշնամվո իմում արակյա դերս լույս քո եւ ճշմարտություն քո զի առաջնորդես սենից եւ անսին զի սիլիար սուրբ եւ իհարգս քո մդից առաջի սեղան ու աստուծո առաստված որ ուրախ առնես մանկությունին խոստովան եղեց քեզ օրնությամբ աստված աստվածին Արդը դեր տրտում ես անցնիմ կամ ընտեր խովեզիս, ուսար աստված խոստովանյան նմապրկիչ, երեսացի մոց աստված է։ Բարքոր եւ օրդվո եւ օգվույն սրբո։ Այժմ եմ միշտ եւ ավիտյաց ավիտենից ամեն եւ եւս խաղաղությանս տեր աղաչեսուկ, օրհնեցուկ զամնական աստված, ըս հայր տյարը մերո Հիսուսի Քրիստոսի։ Որ արժանի արարս մեզ կայտեղ ոչս պարապարությամ եվ երկե զերքս հոգևորս, ամենակա տեր ասված մեր կեցո եվ ողորմյա։ Իհարգի սրպության։ Եվ իդե ոչ պարապանության ռեշտագած վնագարանիս եւ մարդկան քավարանիս, առաջի աստված ընկալ եւ բայցարացյալ, սուրբ նշանածս եւ սուրբ սեղանույս, խոնարյալ երգուղի երգիր բականեմ, ըս սուրբ եւ սրաշալի եւ սաղտո սարություն քո սուրբ օրհնեմ եւ փարավորեմ, եւ ընդերնային զորսն մատուցանեմ զորնություն եւ սպարս, ընթոր եւ ընսրփոք վույդ, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։
Աստված օրհնե բոլորդ, Աստված օրհնե, Աբրիկ, Աստված օրհնե բոլորդ, Աստված բահե բահմանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված օրհնե, Աստված օրհնե ձեզ բոլորդ, Աստված օրհնե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված բահե բահմանե ձեզ, Աստված բահե բահմանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված օրհնե բահբանե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված օրհնե բահբանե ձեզ, Գալեցի, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Գալեցի, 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 Աստված բահե բահբանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, God bless you. God bless you. Աստված օրհնե. Աստված օրհնե բոլորդ. Աստված բահե բահբանե. Աստված բահե բահբանե ձեզ. Աստված օրհնե. Աստված օրհնե ձեզ. Աստված օրհնե ձեզ. Աստված բահե բահբանե ձեզ. Աստված օրհնե ձեզ եւ ընտանիքը. Աստված օրհնե. Աստված օրհնե. Աստված օրհնե. Աստված բահե բահբանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված բահբանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Եգուր մայրիկ, Աստված օրհնե ձեզ բոլորդ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված օրհնե, Աստված բահե, Աստված բահե բահբանե ձեզ, բոլորդ, Եգուր, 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 հա, Աստված օրհնե բահբանե ձեզ, Աստված օրհնե, Աստված օրհնե ձեզ, Աստված օրհնե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված բահե բահբանե ձեզ, Աստված օրհնե, Աստված օրհնե, Աստված օրհնե ձեզ, Թագավորությունն հոր եւ որդվո եւ օգնույն սրբո
Աժմ եւ միշտ եւ հավիտյանը Սավիդենից ամեն։ Սրբո, աժմ եւ միշտ եւ ավիդյանը Սավիդենից ամեն, խաղաղություն ամենեցուն։ Աստված մեր, որոգ արություն ու դանքնին է պարգը դանասանելի, որով որմություն ու դանչաբ եվ գտություն ու դանպավ, դու ստարատ մարդասիրությանըդ կում նայաց իշ ովուրդսքո եվ իդաջարս այսուրբ, եվ առանդ մեզ, եվ ընտաղոտագիցս մեր, առադաբեզ որմություն կոևս գտություն, Զիքեզ վայել է պարկ, իշխանություն և բադիր, աժմ և միշտ և ավիդյանս Հավիդենից ամեն։
մարդույն կատողիկոսի գետաս, և բրկության օգոնորի ըստ Հասեր ես աստված քո և քեզ վայել է փառք իշխանություն և բադի այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն Ամեն, ամեն ասեմ կեզ,
Եթե մեկը չի ծնի չուրեն եւ օգիեն, չի գրնար Աստուծո արքայությունը մտնել, որովհետև մարդն են ծնածը մարմին է եւ հոգի են հոգի, մի զարման արդուն, եթե քեզ իսի, թե դուք պետք է վերստին ծնի, հովը կպչե ուր որ գուզել, գլսե սանոր ցայնը սագան չես հիդեր, թե ուրգե գուկա գամուր գերթա, նույնպես ալե ամեն ոք, որ հոգի են ծնածել։ Նիկոդեմոս պատասխանեց անորս հետով, ինչպես կարելի է, որ այդ լա, Հիսուս պատասխանեց, դու Իսրայելի ուսուցիչ ես, եւ այդ բանը չես գիտեր, ամեն, ամեն ասեմ քեզ, թե գխոսինք ինչ որ գիտենք, եւ կվգայենք ինչ որ տեսանք, սակայն մեր վգայությունը չեք ընդունիր, այդ եթե երկրավոր բաներու մասին խոսեցած եզի, եւ չհավատացի, ինչպես պիտի հավատաք, եթե եկնավոր բաներ խոսին։ Սնզով է, գատուղի գե և առակելական սուրպ եգևեցի,
Իսմեք պարավորեսուկ, որ առաջ կանսավիդյանս, երկիր բականելո սրպո երորդության և միասվածության, որ և որդվո և օգնույն սրպո, աժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։ Եվ երս ավությանս էր Պարավորերս կեզ ընդոր և ընսրպոտ բույդ, աժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, խաղաղություն, շմարիտ էր գրբակ ուսկով, որ կոգվով և ժշմադության կեզ երգիր բականեն։ Վասնձի ամենասուրբ երորդությանըտ, վայել է պարկ իշխանություն և բադիր, աժմ և միշտ և ավիդյանը սավիդենից ամեն, որդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս։ Oh.
Օրտնյալ եգյալ անվապյար օրնություն իբարցունս Oh.
աստվածային սրբարար զորություն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո եւ իծի ընձեզ ընտավերեսյան։ Oh,
մատուցանենք, ըստ ամենայնի եւ հաղաքս ամենեցում։ Սուր մեզ մեր ցեցելոսս, անտադաբարդություն, իքավություն եւ իթողություն մեղած։ Չին Ստեփանոսի նախավգային եւ ամեն այսր փոց յեիցի շադագի սուր բադարակ սաղաչե
մի անցածելով ծրբոց, արագին ասել և աստվածածույցում են ամորած, և ամենայն ծրբոց, հարց և աշակերտելոց մոցի ընդիրեց ես, երիցի շատար, Քիսուր պատարացած ես. Thank you.
Of the Father, the Son, and the Holy Spirit. Dear faithful, lately I was reading the short biography of Mother Teresa. One day, when she saw a poor lady sitting on a street bench, approaching to her, she asked, "Is there anything I can do for you?" And the woman said, "Yes, ma'am. You can meet me in heaven." What an expression. What an answer. What a faith. Mother Teresa turned to her and said softly, "Yes, I will be there, but only because of the Lord Jesus Christ, who died on the cross for you
and for me. Mother Teresa, a humble and a strong believer in Christ Jesus, had a deep and spirit and depend on Jesus Christ to her salvation. The Bible says that God is love and the author of peace. God Himself provide our salvation through the cross. He showed His love and made peace by the shedding of His blood and death. Think about it. Now, our question is the peace of God in our heart, in our lives? Are we in peace with our parents and with other people? Or there is something that our hearts separate us from God the Lord? The Apostle St. Paul said, "Be anxious for nothing, but in everything by prayer and supplication, with thanksgiving, let your request be made known to God, and the peace of God shall keep your hearts and minds through Jesus Christ." So, let the peace of our Lord Jesus Christ rule our hearts and spirits. Only God can hear our problems and sufferings, our tribulations. In Christ our Lord, we can relax in the midst of confusions of our daily life. So, let's live in peace, in love, and in harmony. Be kind with everybody. God is with us. Let's walk with God and we will find the peace. Սիրելի քույրեր եղբայրներ, քրիստոնեական գրոնքը միայն աստվածաշունչ մատյանը գարտալով չի գրնար ըլլալ, գամ եկեղեցու պատմություն գիտնալ, գամ արեմտյան թեմի պատմությունը գիտնալ, ադիգա չի պավեր քրիստոնյա ալլալ։ Քրիստոնյա ալլալ կնշանակե ամբողջական գերբով հավատք, սեր և վստահություն ունենալ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հանդեպ։ Եկեղեցվո համայնքային կյանքին մաս կազմել, եկեղեցվո հավատքի եղբայրության մեջ ապրիլ իրարու հետ, իրարուքով, իրարու գողքին, ասիկա կնշանակի արդեն քրիստոնյական եղբայրական սիրո մեջ ապրիլ և գործել։ Քրիստոնյական այս արդահայտությունը, քրիստոնյական եղբայրության մասին, Հիսուս ինքը ստեղծած է։ Ինքը հիմը տրավ և հայտարարեց եղբայրներու նոր հասարակությանը, ասավ, թուք բոլորդ եղբայրներ եք և մեկ է ձեր ուսուցիչը Հիսուս Քրիստոսը։ Ուրեմն,
Քրիստոսի հավատացողներուն գյանքը Քրիստոսն է։ Անոնց գյանքին հավատացողներուն, անոնց գյանքին գետրոնը Քրիստոսն է։ Բայց եթե աստվածասեր ըլլանք, մենք կդառնանք նաև մարդասեր։ Սեր գունենանք ուրիշներու հանդեպ։ Կարևոր չէ անոնք աղքատ են կամ հարուստ, հիվանդ կամ առողջ։ Սեր հանդեպ բոլորին, ասի գա է մեր Տեր Հիսուս Քրիստոսի հիմնական պատգամը, իրար սիրեցեք։ Աշխարը ձեր սերը տեսնելով պիտի հասկնա, որ դուք իմ աշակերտներս եք։ Նոր գդագարանի եջերու մեջ մենք կտեսնենք, որ քրիստոնեության առաջին շրջանին Քրիստոսի բոլոր հետևորդները, հավատացողները կկոչվեին եղբայրներ։ Սրդանց սիրեցեք իրար, գշեշտե Հիսուսի աշակերտներեն մեկը, առաքյալներեն մեկը, Պետրոս առաքյալը։ Ուրեմն քրիստոնյա հավատացյալներու փոխհարաբերություններուն եւ միության մեջ պետք է անպայման հայտնվի եւ նշմարվի, տեսնվի ինքը Հիսուս Քրիստոսը։ Պետք է տեսնվի մեր գործերու մեջ անորանտեպ մեր ունեցած սերը։ Աստուծո պատվիրանները այս են, որ հավատաք իր որդին Հիսուս Քրիստոսի եւ իրար սիրեք, ինչպես որ մեզի պատվիրեց գսե Հովհաննես առաքյալը։ Ուրեմն այս օրերուս, որ միջին արևելքի գողմերը պատերազմը ծայրը սկսած է հայտնի երբով, ուզենք չուզենք կմտածենք քրիստոնյական եղբայրության մարդկային փոխհարգանքի եւ փոխսիրո պատվիրանի մասին։ Մարդիկ ինչու այսքան գչարանան, իրար գսպանեն ցեղագրոն ֆաշիստ արդահայտություններով, հակառակ գործելով աստվածային սիրո եւ մարդկային ազնիվ սիրո դեմ։ Մենք գսե Պողոս առաքյալ, ամենքս մեկ ենք Քրիստոսով եւ Քրիստոսի մեջ, Քրիստոսի միացած հավատացյալ եղբայրներ ենք։ Չեմ գիտեր ես աշխարհի որ մեկ կրոնքը գսորվեցնե մարդը սպանել, բայց ոչ Քրիստոսը եւ ոչ ալ իր կրոնքը։ Մեր գրոնքը սիրո օրենք է, հարգանքի օրենք է, ծառայության գրոնք է։ Ուրեմն սիրելիներ, մնացած այս դյութի երկար է, բավական բանսի արդեն, դուք խորացուցեք ձեր հոգիի մեջ, հստակ տեսեք, որ դուք որքան արժեքավոր եք քրիստոնյա հավատացյալներ ըլլալով։ Քրիստոսի կպատկանիք, Քրիստոսի սիրո առաքելության նվիրված եք, հարգելով իրար, օգնելով իրարու, սիրելով իրարու։ Գիշեմ հեղինակ մը, որ ասածը լա, չլավոր հանդգնիս, նույնիսկ թրչունի Պետրով մը թիմացինըդ վիրավորել։ Իսկ այս հրթիրները, այս ռմբակոծումները, այս սպանությունները աշխարի վրա ինչպես կարելի է բացատրություն տալ։ Ցեղամոլ գարաբարություններ են, թե ոչ քրիստոնյա երկիրներու քաչակորձություններ են, ինչպես կարելի է արդարանալ ժողովուրդները սպանելով։ Եվ այլն, եւ այլն։ Աղոթենք,
ոչ միայն մեր հոգիներու խաղաղության, ոչ միայն մեր ընկերության կամ մեր ընտանիքներու խաղաղության համար, այլ նաև աղոթենք աշխարհի խաղաղության համար։ Դուք ընդհանրապես չեք անդադարնար, բադարակի ընթացքում քանի քանի անգամներ սարգավակներն եւ բադարակի չքանան քանի անգամներ գաղոթե մեր ժողովրդին, մեր հայրենիքին եւ աշխարհի խաղաղության համար։ Մասնագից դառնանք աղոթելու աշխարհի խաղաղության համար։ Միայն Աստված կգնա խաղաղ բահել մարդոց գիրքերը, փարգությունը եւ ինչսեմ պայքարները ուրիշին դեմ։ Աղոթենք, աղոթենք, այդ անգամ եւս աղոթենք, որ Աստված կտա այս մարդկության, այս գործված մարդկության քաջլանք վստահին ազնոս սիրույն խաղաղություն գտնենք մեր անձնական եւ մեր ընկերային ցանկերներս։ Աստված բարի պահպանե բոլորս, հավիդյանս, հավիդենից, ամեն։ Համարցակաց այն պարպարով պանալուս պերանուս մեր, դարտալուս կեզ երկնավորութ հայր, երկել և ասել։
par kavidianus amen. Hautun amenetsu. Քրիստոսիվ, Հիսուսիվ դերանդ մերով, ընդ որում կես հոգվույդ սրպո և որ ամենագալի, վայել է պարգ իշխանություն և բադիվ, աժմ և միշտ և ավիդյանը սավիլենից ամեն։ Oh,
Isur. Bat vagan marnoje, varne djaren meroje përkshin, Hisusi Kristosi. Gjasha Gjesuk sërput jam, vori qjali ernic pashkimi qimerum, sa e gjank hujs, harut jun, kavut jun, jev tovut jun, me gat, sa mos asasek djarën astu zomerum, Samos asacek erk nabor takavoris meruman mai, vor nësti i garës kero pe agans. Այր մը դերվոր միագը խնդրե, իր ընդանիքի առողջության և հաճողության համար։ Ընդանիքի հաճողության համար դերվոր միագը խնդրվի։ Երիտասարդի մը համար դերվոր միագը խնդրվի բժշկության համար։ Բարեպաշտուհիներու գործի հաճողության համար դերվոր միագը խնդրվի։ Աստված թողեցե մեր խնդրանքները Եվ որ մի բոլորին, ամեն։ Oh.
Թաղմոս, ասացեք դյարնաստու ձոմերում թվիկ, զայնիվ խաստրությամ ձերքը զոգևորս, զի սմամ, բայել եմ Թաղմոս և որդնությունք, ալելոգ և երգրքոք և որդ, բաշտոնյայք, անդերդ երկոք Թաղմոս ասացեք, Եվս դեր երգինց որդնեցեք։ Հանուն հոր եւ Օրդվո եւ Հոգուի Սրբո, ամեն։ Մեղանչեցի ամենասուրբ երրորդության հոր, Որդին եւ Սուրբ Հոգին դեմ։ Մեղանչեցի Աստծո դեմ։ Այս պահուս կեցած Աստծո, Սուրբ Աստվածածնի ու բոլոր սուրբերուն առջև եւ քո ներկայությանդ հայր սուրբ, խոստովանիմ իմ բոլոր մեղքերս, որովհետև մեղանչեցի իմ մտածումներովս, խոսքերովս և գործերովս, մեղանչեցի կամքովս և հակառակ կամքիս, գիտակ ծապար և անգիտակ ծապար, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհես է։ Մեղանչեցի յոթ մահացու մեղքերով, որոնք են հպարտություն, նախանձ, փարգություն, ձուլություն, ակահություն, որգրամոլություն և ցանկամոլություն, Եվ ասոնց տարբեր գերբերը մեղա Աստծո։ May God grant you forgiveness։ Մեղանչեցի նաև Աստծո բոլոր պատվիրաններուն, հանցնարերիներուն և արգելվածներուն դեմ, որովհետև ոչ հանցնարերիները կատարեցի և ոչ ալ արգելվածներեն հերու մնացի։ Աստծո օրենքները պահելու ծուլացա, քրիստոնեական հավատքին հետևիլ ուխտեցի և իմ գործերովս այդ պատվին անարժան գտնվեցա։ Չարը տեսնելով հանդերց դեղի դվի և բարի գործերը գամովին հերու մնացի։ Վայինց, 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 մեղքերս որ մեկը ասեմ կամ որ մեկը խոստովանիմ, որովհետև անթիվ են իմ հանցանքներս, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհես ցե։ Այր սուրբ, կընտրեմ քեզ մե, որ Աստծո միածին Որդին և իմ միջև հաշտության միջնորդ և բարեխոսը լաս, Եվ քեզի դրված կահանայական իշխանության բարձակեր զիս իմ մեղքերու սկապակներեն։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, մարդասերն ասված թող ողորմի ցեզի և թողություն շնորհեցեր բոլոր մեղքերուն, անոնք, որոնք խոստովանեցաք և անոնք, որոնք մրցաք։
Եվ ես ինձ դրված քահանայական իշխանությամբ եւ մեր Տիրոջ Հիսուսի իր աշակերտներուն տված հրամանի զորությամբ թե ինչ որ գաբեք երկրի վրա գավ վազբի դլա երկնքի մեջ եւ ինչ որ արցագեք երկրի վրա արցակ վազբի դլա երկնքի մեջ գարցագեմ ցես ձեր բոլոր մեղքերեն լան անոնք մդածումով խոսքով թե կործով հոր որդին եւ սուրբ ոգին անունով եւ գահանցնարարեմ որ հաղորդակից ունակ սուրբ եկեղեցու խորհուրդներուն որբես ինչ պարիքորձ որ գադարեք զարայեց երոգուդին եւ հավիրենական գյանքի պարքին համար ամեն երգյուղի եւ հավատով առաջ մադիկ եւ սրբությամ հաղորդեց արոք ասացեք մեղաստուծով հավատանք իհար սուրբ աստված ճշմարիտ հավատանք Որդին Սուրբ Աստված ճշմարիտ հավատանք Եվ Հոգին Սուրբ Աստված ճշմարիտ Խոստովանին եւ հավատանք Զիսա եկ ընտանի եւ ընտանարար մարմին եւ արունդի արմերո եւ կրճին Հիսուսի Քրիստոսի որ լինի մեզ իհավություն եւ իթողություն մեղած մերոց Խոստովանիմ եւ հավատանք
Ամեն եւ եւս խաղաղության ըստ դերողա Հավատով ընկալյայք, աստվածային սուր, երկնայիք, անման առատ և որաբական խորորդուս, ըստ յարն է կոհաց արուկ։ Zainosi, cui cornenus cesne, Iesul barnes sus atias mices. Ieso jo vurtesco, e vortia jaragutiunesco, zdorum iegezo, cobaia. Սրբիասո սավոր ողջունեցին սիրով զվայճություն դանքով, դուզ մեզ պարավորի ասվազային զորությամքով, եմ մի թողուրս ուսացյալ կսիքես, ըսխաղություն կոբարքևի ամենայն աշխարի, ուեցյած կանայից, թակավորած քրիստոնեից, և զինվորյալ մանգացնոցա, և ամենայն ժողովրդյանս, Ձի ամեն են դուրկ պարիկ և ամեն են բարկեն կադարյալ, իվեր ուստինի չարարիք են, որ ես այլ ուսով, և կեզ վայել է բարկ, իշխանություն և բադիմ, աժմ և միշտ և ավիդյանս, ավիդենից ամեն։ Հիսոս ասված պրգիչ մեր, որ լսեզ ամեն այն հայրական սպվվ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  Ամեն։ Եվ եվս խաղաղության ստեր աղաչես սուկ ընկալկեցո և ողորդություն։ Որնություն և պարքոր, և որդվո, և ոպվի սրպո, աժմ և միշտ և ավիդյանս ավիդենից, ամեն։
Եսուսում Սրբո ավետարանիս Իսուսի Քրիստոսի որս Հովանում Դերն մեր Իսուս Քրիստոս ասե Ջշմարիտ, ջշմարիտ կսեմ ցեզի, եթե սորենի հադիկ հոյի մեջ ինալով չմեռնի, առանցին կմնա, սակայն եթե մեռնի շատ արթուն կուտա, ան որ կսիրե իր անձը պիտի գործ ընցնե զայն, իսկ ան որ գատե իր անձը այս աշխարհի մեջ, պիտի պահե զայն հավիտենական կյանքին համար. Եթե մեկ է պիտի ծարայե ինձ իթո ետևես կա, և ուր որ ես եմ, այնտեղ նաե պիտի ըլլա իմ բաշտոնյաս։ Եթե մեկ ծարայե ինձ հայրս պիտի պատվե զայն։ Հոգվոց նանգուցելոց Քրիստոս աստված արահանքիստ և օրմություն և մեզ մեղավորածս շնորիած տողություն համցանած։ Եվ եվս վաղողությանս նարաչեսուրդ, բաց նանգության լոգվոց նարաչեսուրդս պրկիշը մեր Քրիստոս, զիննոսոնար, դասն դասեսե և զմեզ կեցուցե շնորի ողորմության յուրո, ամենակալ տեր աստված մեր կեցո է ողորմյա։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, Քրիստոս, որդի աստուծո, անոխագալ և բարեկութ, գտակ վարաճրան սիրովդի հոգի սանկության ձարայից խոց, մանավան հատուն Սուտանիկ Թորոսյանի, բեդրոս Թորոսյանի, արմեն Շիրինյանի, հագով բեդրոսյանի, ռոզմերի Նազարյանցի, գևոր դերդերյանի, Սամուել Ադամյանի, անտրանիկ տոնոյանի, Հայկ Բաբիկյանի, ներսեսի Հարությունի, Մարիամի, Զակարյանների,
Աբրահամի, Շուշանի, Էվլինի, Էդվարդի, Սիմոնյան, Հարություն Կալպակյանի և Գրծեր Լևոն Սարգսյանի, հիշի ավուր մեդիկալիստներ Արքայությանքո, Արարժանի ողորմության, Քավության և Տողության մեղած, Դասավորյալ Բայձարացոն Ցուրտ Սկաչեգոմյան Տասուն, Զիտու ես դեր և Արարիչ ամենեցուն, Տադավոր Գերտանյացի Մերելոց, և քեզ վայել է պարկ, իշխանություն և բադի, Աժմ և մինչ Դիվալիդյան Սավիտերից ամեն, օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայ մեր, որ էր դինս ես, Ձուրբ երեցի ամունքո, եգեսցե արկայ կույնքո, երեցի կամքո, որ մեզ հետ գինս էր երգիր, սխաց մեր անաբազոր, նուր մեզ այսօր, և թող մեզ սպարդիստեր, որ մեզ և մեր թողում մերոնց պարտաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այդ պրկյած մեզի չարել, զիկոյ արկայ կում, և զորություն, և պար Հավիդյան Սավիդենից, ամեն. Ալք երու գիշնորհած Սուրբ Հոգուին, երթայք խաղաղությամբ, և դեր Հիսուս երիցի ընձեզ ընդ ամենեսյանդ, ամեն։ Ասիկա ցերկիս։